Խոսքը բնականաբար վերաբերվում է բացարձակապես բարձրակ երաշխությանը։ Իմ ավազմունքս ավելի է իմացնում, երբ ես սկսում եմ հասկանալ, որ այդպիսի գլուխ գործոստեր, ոնցից մեկը քիչ անց կնչի մեր բեմից, այսօրվա դարում ցավոք սրտի ավելի եւ ավելի քիչ են։ Երեք, որը գրվել է արդեն ուղիղ 70 տարի առաջ Մարկ Գորդոն եւ Հարի Ուորնի կողմից նվագախմբի մասնակիցների կանայք ֆիլմի համար։ Տեսել եք այդ ֆիլմը Ժոնի Արկիստրանտով։ Չեմ, արդեն։ Ես նույնպես։ Որտեղ այն կատարած Գլեն Միլլերի նվագախումբը, հետագայում այդ երգը այնքան սիրվեց, որ բազմաթիվ երգահաններ, կոմպոզիտորներ գրեցին այդ երգի սեփական տարբերակները, որոնցից ամենահաջողը 1957 թվականին հաջողացրեց դահաններ Նետ Կինգ Կոլը։ Երգ, որը այսպես փաստացիորեն համարվում է Էտտա Ջեյմսի երգը, բայց արդեն 21-րդ դարում այն իրենց սեփական տարբերակներով վերելուծել են, արտահայտել են այնպիսի երգչուհիներ, ինչպիսիք են Բիոնսեն, Սինդի Լոպեր, Քրիստինա Ագիլերան եւ Սելին Դիոնը։ Մի խոսքով կարծում եմ, որ շատ արդեն չերկարացնեմ, դուք հասկացաք ո՞ր խոսքը, Էտտա Ջեյմսի Atlas անմահ երաժշտության մասին է։ Thank you.